Ես Մարգարիտա Ռուստամյանն եմ, Գորիս համայնքի ավականու անդամ, մասնագիտությամբ տնտեսագետ եմ, աշխատում եմ Գորիսի պետական համալսարանում, տնտեսագիտության և կառավարման անբյունում որպես դոցենտ, մոտ 30 տարի աշխատում եմ բուհական համակարգում, կատարում եմ վարչական և գիտամանկավարժական աշխատանք. 2021 թվականին առաջարկություն ստացա մասնակցելու Գորիս համայնքի ավականու ընտրություններին։ Որոշեցի մասնակցել, ընտանիքում դեմ չէին, ունեմ երկու դուստր, նրանց համար անսպասելի էր որոշումը, շրջապատի համար ևս անսպասելի էր, որովհետև միշտ ինձ տեսել են համալսարաններում, միշտ տեսել են լսարանում, երբևէ չեն պատկերացրել, որ կարող է մասնակից դառնամ համայնքային հիմնախնդիրների հետ կապված աշխատանքների լուսաբանմանը, բացահայտմանը, ամեն դեպքում ես իմ որոշումը կայացրեցի։ Չեմ փոշմանել, որ մասնակցել եմ ընտրություններին, դարձել Գորիս համայնքի ավականու անդամ։ Գորիս համայնքում բնակչության 50%-ից ավելի կանայք են, բնականաբար նաև կանանց խոսքը կարևոր է որոշումների կայացման գործում։ Ավականու անդամ կանայք ակտիվ են նիստերի ընթացքում, ցանկացած որակարգային հարցի վերաբերյալ իրենց տեսակետն են ազատ արտահայտում, քննարկումները ակտիվ են տեղի ունենում, մտավախություններ չեմ ունեցել, որովհետև բավական երկար ժամանակ ուսումնասիրել եմ կանայք քաղաքականության մեջ թեզը, տեսել եմ շատ կանանց, ովքեր մեծ հաջողություն են ունեցել։ Խնդիրը այն է, որ կին լինի թե տղամարդ, էական չէ համայնքի այս կամ այն հարցը լուծելու համար։ Բոլորս պարտավոր ենք մեր համայնքը հզորացնելու, մեր համայնքի խնդիրները լուծելու։ Չարախոսությունները ընդհանրապես պետք է սովորական ընդունել, դրանք կոնֆլիկտացին երևույթներ են ընդհանրապես, որևէ միջադեպ, որևէ խոսքային դրսևորում, չպետք է սրել և վերածել կոնֆլիկտի, հետո մտածել դրանց հաղթահարման ուղիներ փնտրել, դրանք պետք է ընկալել, դրանք պետք է գնահատել։ Ավականու անդամ ընտրվելուց հետո իմ ուսանողների մոտ ես նկատեցի, որ նրանք ինձ որպես օրինակ են դիտարկում, հաճախ հարցեր են տալիս, դուք ավականու անդամ եք, դուք այս հարցը ինչպես եք մտածում, սոցիալական հարցերով շատ դիմում են։ Իմ համայնքի կանանց և աղջիկներին խորհուրդ կտամ իրենք ևս մասնակից դառնան համայնքի զարգացման ծրագրերին, իրենց նախաձեռնություններով, իրենց առաջարկություններով հանդես գան, քանի որ նրանք էլ մեր համայնքի անդամ են և իրավունք ունեն և պարտավորվածություն, կարծես թե, իրենք իրենց իրավունքը իրացնեն